Այն հարցուն է Սանի ջան։ Բայց էլի հարցուր, ես սպասում եմ եւս մեկ SMS տանաս։ Ես SMS չի գալիս։ Լավ է։ Եթե ցես Նիկոլ Փաշինյանը SMS է ուղարկում, դուք այդպես եք առաջնորդվում։ Ինձ SMS չի գալիս, պարոն, ուղարկում եք ի՞նչ SMS-ը։ Դուք ո՞ւմ եք գնում եք, չէ՞ բան եք գնում գալիս եք։ Ինչ եղավ։ Իմ մասին սուտ երկուց տարածելու համար երբ եք ներողություն։ Ես վերակրում եմ դատարան բողոքին դեր բարձրացնում։ Պարոն Վանեցյանին կհարցնեք։ Կեթաս Ռոբին կասես։ Գանը։ Դուք արդեն երկրի իրավիճակը այնքան լավ է, որ դուք ցինիզմով եք պատասխանում։ Հարգելի՛ս, կգնա պարոն Վանեցյանին։ Պարոն Վանեցյանին կհարցնեք, թե ինքը ոնց ստացվեց, որ այս ամեն ինչը իր հետ կատարվեց։ Ես կարող եմ մենակ մի բան ասել, որ մեջներից երևի ամենա ճիշտ եւ արժանապատիվ ձեւով իրեն երևի պայծ Արթուր Վանեցյանը, որը որի քաղաքական պատասխանատվությունը վերցրեց իր վրա, ինչպես մենք օրինակ արեցինք, վարչության ընտրություններ նշանակեցինք Լոռու մարզում, օրինակ ընտրությունները պարտվելուց հետո մեր կուսակցության ներսում։